Այսօր ես, Վահե Ֆրիսթայլը ու Բեն Ֆրիսթայլը խաղալու ենք ձեր ամենասիրելի Պտտիր աշխարհը խաղը։ Ասեմ, որ կարող եք ձեռք բերել բոլոր գրախանութներում, իսկ որտեղ որ չկա, ասեք՝ ընկեր ջան, բերեք Պտտիր աշխարհ։ Բենոյին իմ վիդեոների մեջ շատ շուտ եք տեսել, հիշում եք այս խոսքերով իրան, Բեն, давай։ Էսե բա կարա, էսե բա։ Հա, բայց հիմնականում կարճ ֆորմատով այսօր Բենոյին համ էլ ճանաչելու եք ու ամենակարևորը այն է, որ ով պարտվեց վերջում, դաժան պատիժ է ստանալու ու դրսում, չէ, ինձ թվում է ավելի ճիշտ կլինի, մի հատ օպերատոր ջան, դուրսը ցույց տուր, ինչ բուք ու բորան է, ձների մեջ սպանելու ենք, ճիշտ է։ Այո։ Ձնագնդիկներով խառը, սենց պատիժ է սպասվում, հենց որ գնացինք։ Մեր հետևորդները հարցնում էին, թե ոնց են խաղում Պտտիր աշխարհը խաղը։ Հիմա ցույց ենք տալիս ձեզ։ Կա 3 կրիտերիաներ՝ ֆուտբոլ միքս, առաջադրանքներ Հայկից ու հարցեր Հայկից։ Նաև ասեմ, որ կա իմ ստորագրությամբ խաղաքարտ, այսի շատ շատ շատերն էին ուզում։ Բացատրենք կանոնները նաև, որ ունենք 10 րոպե ժամանակ։ Այո։ Պատիժը հիշում եք, չէ՞։ Դրսում ձների մեջ թավալ գալը։ Իսկ գնդակները նախատեսված են նրա համար, որ ով ճիշտ է պատասխանում, իրա մոտ կուտակում է այս գնդակներից, ով շատ կուտակեց, խաղը հաղթում է։ Ու գնդակներն էլ են ընտրված իմ կողմից Ջաբուլանի հենց, որովհետև գիտեմ, որ համ ես, համ իմ հետևորդները սիրում են Ջաբուլանի։ Գնացինք, պատրաստ եք, աղբրդիկ։ Այո։ Բեն, ասա։ Ինչ է։ Պատրաստ ես։ Հա։ Ցենան։ Պատրաստ ենք, հա, աղբերներ։ Այո։ Ասում են ամենապահանջված խաղն է, գիտեք, չէ՞, Պտտիր աշխարհը Հայաստանում։ Նենց որ եթե ձեր մոտ գտնվող գրախանութներում չկա, բոլորին ասեք, ստացեք, արա։ Ունենք 10 րոպե ժամանակ, ժամանակ ենք պահում հիմա։ Ունենք նաև գնդակ, գնդակը պետք է գալու, նաև գնդակի մասով առաջադրանքներ կա, որ պետք է անեք։ Գնացինք։ Գինգաչունգ։ Բերեք։ Բենոն է սկսում։ Պտտիր վագրի գլուխը, Բեն։ Հարցեր Հայկից։ Ստարտ տուր։ Էս նենց է, որ պատասխանները այստեղ արդեն ես որ տեսա ինքը որ քաշեց, չի կարող ինքը նայ, որովհետև պատասխանները արդեն կա։ Դու ես կարդալու։ Դիմացինն է կարդալու, այո։ Էդի։ Մեջտեղին է։ Անգլերենից բառացի թարգմանած ինչ է նշանակում ֆուտբոլ բառը։ Ունես երկու պատասխան, ո՞րն է ճիշտ։ Գլխի գնդակ թե ոտքի գնդակ։ Ինձ թվում է գլխի գնդակ։ Գլխի Չէ, Բեն։ Բեն, ֆուտբոլ ինչ է նշանակում։ Ինչ գլխի գնդակ։ Չէ, ոտքի գնդակ, Բեն։ Սխալվեցիր։ Դե եկեք ժամացույցի սլաքով ֆռանք, հիմա ես եմ։ Գնաց։ Գնաց։ Հարցեր Հայկից։ Խնդրեմ։ Էլի մեջտեղ։ Ում դերն է մարմնավորում Հայկ Ֆրիսթայլը Արարատ 73 ֆիլմում։ Արա լավ, արա էսի շատ հեշտ հարց է Հայկի համար։ Սանասար Գևորգյան։ Առանց պատասխանները ասելու։ Ի դեպ ֆիլմը Արարատ 73-ի հունվարի 29-ից արդեն էկրաններին է լինելու Հայաստանում։ Հենց որ սպասեք Սանասար Գևորգյանին։ Ճիշտ պատասխան եւ ես ունեմ 1 ջաբուլանի։ Նաև նշեմ, որ տուփերի մեջ մենք պատահականությամբ տենց թղթեր ենք գցել, շահող կտրոններ, ու այն բախտավորները, ում տուփի մեջ որ եղավ այդ կտրոնը, կարող են ցույց տալ Hall Games-ին եւ ստանալ իրական ջաբուլանի գնդակ։ Հենց որ շտապեք։ Գնաց, Վահե ջան։ Հերթը իմն է, հա։ Առաջադրանքներ Հայկից։ Օй։ Ես կկարդամ, հենց իմ կողմից։ Այո, հենց Հայկի կողմից։ Մենակ այն դաժաններից չընկնի, որ հելնես դուրս գոռաս բանանես։ Պառկիր փորիդ վրա եւ փորձիր միացնել ձեռքերդ ոտնաթաթերիդ։ Բա հե։ Հեսա կոտրվածք եմ ստանում ժողովուրդ, նայեք։ Ոնց ես Սենց, հա։ անելու։ Սենց չի կարելի։ Ահա, Այսպես։ всё, ձևը Հաշվով։ կտար։ Վահեն եւս ունի մեկ ջաբուլանի, 1-1։ Էլի նույնը, չէ, հարցեր Հայկից։ Ընտրի Բեն։ Առաջինը։ Ո՞վ է ամենաշատ կարմիր քարտեր ստացած ֆուտբոլիստը, Բեն։ Խերարդո։ Ո՞վ է ամենաշատ կարմիր քարտեր ստացած ֆուտբոլիստը։ Ա. Խերարդո Պեդոյա, թե Սերխիո Ռամոս։ Առաջինը Խերարդո Պեգոյա։ Պեգոյա։ Չէ, Բեն, Խերարդո Պեդոյա։ Պեդոյա։ Այո, ճիշտ պատասխան։ Բենը եւս ունի մեկ ճիշտ պատասխան։ Հանում ենք, տեսեք, միջից։ Հոպ։ Այդ կտոցը սիրում եմ, էլի։ Բեն ջան, դու էլ ունես մեկ միավոր։ Նենց որ հաջորդը իմ հերթն է։ Պտտիր աշխարհը։ Առաջադրանքներ Հայքից։ Ամենաբարդ կրիտերիան է իմ ջոգելով։ Սա դաժան բան է ունելու։ Ընտրեմ։ Եսի։ Քաշի։ Պատրաստիր հեղու կոճարի պղպջակ եւ փորձիր պտտել այն մատիդ վրա։ Օրա, բայց մենք գիտես ինչ ունենք մեր մոտ։ Ես գիտեի, որ այս հարցը կարող է ինձ ընկնի։ Ունենք Պատրաստված էր արդեն։ պղպջակներ, սարքող սարք։ Սարք։ Սարքող սարք։ Հեղուկ։ Տենանք էլ նում, բայց Լա։ ոնց են մեծ անում չափը։ Ուի։ Օ, այսի պետք է մատիս վրա չհասցրինք, ժողովուրդ։ Փորձելու եմ ամեն դեպքում, բայց ինձ թվում է հենց մատիս վրա ինքը միանգամից կպայթի։ Պայթի։ Հələ փորձենք Spin the World։ Spin the World-ի վրա միանգամից։ Այ գոնե սենց անեմ, հա? Ինչ մտքի ես։ Դե ինքը որ ընկնում է, համը պտտվում է։ Գնացինք։ Գնացինք։ Ովքեր են փորձել այս էքսպերիմենտը, մի հատ գրեք կոմենտներում։ Գնաց։ Մեծերից։ Մեծերից։ Էսի փոքր էր։ Օրո, մնաց։ Մնաց ժողովուրդ։ Ջոգիկ, մի րոպե, մի հատ հոպ ԱՏՎ անեմ։ Օ, Մեկ։ Ոյ։ Բայց դե Բայց դե էսի ամենամեծն էր։ Հա, գնահատեք մի հատ, ժողովուրդ։ Չէ, Բեն, տունը լավ էր փուչիկ անում։ Ես ունեմ եւս մեկ ճաբուլանի։ Երկու միավոր։ Վահե ջան, քեզ տենանք։ Գնացինք։ Ամեն ինչը ժամանակին։ Ֆուտբոլ միքս։ Ֆուտբոլ միքս, նենց անեմ չտենաս դու պատասխանները։ Վայ, ում աչքերն են պատկերված նկարում, որ ֆուտբոլիստի։ Էսի շատ հեշտ է, ժողովուրդ, էսի։ Պելեն է։ Այո։ Այո, էսի շատ հեշտ էր։ Եվս մեկ ճիշտ պատասխան, էսի դնում ենք երկու միավոր։ Այո։ Բեն ջան, ժամանակը գնաց, քո հերթն է։ Ֆուտբոլ միքս։ Ֆուտբոլ միքս։ Ֆուտբոլ միքս։ Բեն, խառնենք քարտերը։ Ընտրի, Բեն։ Էս։ Էս։ Բենոյին ընկել է այս հարցը։ Բեն, որ ակումբի տարբերանշանն է թաքնված պատկերի տակ։ Ասա Բարսելոնա։ Մոլոդեց։ Մարդը գուշակեց։ Մարդը գուշակեց և ստացավ իր երկրորդ միավորը։ Աշկիս հաղթելու ընկերություն, հա, վերջում։ Ոչ մեկի ձների մեջ չենք սպանելու։ Ահա, էլի։ Ես եմ։ Պտտիր աշխարհը, Հայկո։ Ֆուտբոլ միքս։ Որ ֆուտբոլ միքսը այսօր ակտուալ է, հա, ոնց որ։ Էս է բա կարա։ Էս է բա։ Էս է բա։ Վсё, էսի։ Դե դե։ Որ ակումբի տարբերանշանն է թաքնված պատկերի տակ, ինձ նման ֆուտբոլիստ է խաղացել այստեղ, ես շատ լավ գիտեմ։ Մյունխենի Բավարիա։ Այո։ Ճիշտ է, չէ՞։ Այո։ Այո։ Գնաց։ Ահա, առաջադրանքներ Հայկից։ Էսա, ես էլ տեղում եմ, միանգամից կասեմ, ցավը տնեմ։ Այսի քաշենք։ Դու ես կարծացողը, ես ինչ գործ ունեմ։ Հեռախոսի էկրանին դիր խաղի մեկ այլ մասնակցի նկարը։ Հեսա կդնենք։ Դե բան էր, հա, ցույց տու կամերայից։ Ահա, փոխեց նկարը։ Մինչև խաղի ավարտ։ Դե էս չէ, այսօր, այսօր թող, այսօր թող մնա։ Այսօր ամբողջ օրը Բենոյի նկարն է։ Տվեք իմ միավորը, իմ Ջաբուլանին։ Այո, կատարեց առաջադրանքը մարդը, Ջաբուլանին է ստացավ։ 3 րոպե ժամանակ։ Ունենք 3 րոպե։ Բեն, դու ես, սխ, գնաց։ Հարցեր Հայկից։ Հարցեր Հայկից։ Ընտրի աղբեր ջան։ Էդի։ Հայկ Ֆրիսթայլի առաջին պրոֆեսիոնալ ֆուտբոլային հանդիպումը որ թիմի դեմ է եղել։ Ուրարտուի դեմ եմ խաղացել, թե ԲԿՄ-ի։ Ովքեր են տեսել, մի հատ կգրեք կոմենտներում։ Ուրարտու։ Չէ, Բեն ջան։ Իմ առաջին պրոֆեսիոնալ խաղը եղել է ԲԿՄ-ի դեմ։ Ովքեր գիտեին, մի հատ կոմենտներում գրեք, այդ վիդեոն էլ կարաք նայեք, իմ մոտ կա։ Ցավոք, չես ստանում, գնաց։ Գնա քո հերթը։ Ես եմ։ Օ, առաջադրանքներ Հայկից։ Առաջադրանք։ Առաջադրանքներ Հայկից։ Փուչիկից հետո չնայած իմ համար սա հեշտ է։ Հեշտ է լինելու, Հա։ չէ՞։ Շարժիր ականջներդ առանց ձեռքերի օգնության։ Օպերատորը թող մոտիկ գա, տեսնենք ստացվում է իմ մոտ թե չէ։ Մտա ականջներիս պահի։ Սամբո, էս ինչ ես անում։ Շարժվում է, հա։ Շարժվում է, չէ՞։ Այո։ Շարժվում է, չէ՞ ժողովուրդ։ Հա, շարժվում է։ Օխ։ Կատարեցի տեղեք։ Այո։ Այո։ Շարժվեց, շարժվեց։ Շարժվեց։ Շարժիր անշարժը։ Շարժվեց։ Առաջադրանքներ Հայկից։ Քաշի աղբեր ջան։ Այ էսի։ Եթե 5 վայրկյան պտտես գնդակ մեկ մատի վրա, կստանաս 1 միավոր, իսկ 20 վայրկյանից ավել 2 միավոր։ Ունես ընդամենը 2 հնարավորություն։ Օրո։ Ժողովուրդ, այս չելենջը հեսա նենց եմ անում, Հայկից էլ եմ անցնում միավորներով։ Եթե էսի անես, ինձ էլ ես անցնում։ Այո, կդառնամ 5 միավոր։ Բայց քանի որ դու ֆրիսթայլեր ես, դու պետք է նստած անես։ Okay։ Okay։ 3, 4, 1, այլո, սադախլո։ Ոյ։ Մի րոպե, գնացինք։ Է։ Ունես քանի փորձ։ 2։ Հիմա 1։ Մեկ փորձ արդեն։ Մի հատ չարիր, Ոչ մի Գնաց։ բան չեմ ստանում։ 3, 2, 1։ Եթե 20 վայրկյան, չէ՞։ Այո։ 2։ Հա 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 հա։ Ա, ոչ։ Չէ։ Բայց 5 վայրկյանից անցավ, Հա, մեկ մեկ միավոր։ միավոր ստանում եմ։ Հավասարվեցինք։ Այո։ Այո։ Հիմա քո հերթն ա, Բեն։ Հարցեր Հայկից։ Բենջան կենտրոնացի Հայկ Freestyle Junior-ի ձենն է գալիս, հեսա ինքն էլ է գալու։ Բեն քաշի։ Քանի տակա։ Ուկրաինացի որ ֆուտբոլիստն է արժանացել ոսկե գնդակի, այսինքն Ballon d'Or, տարվա լավագույն ֆուտբոլիստ։ Շևչենկո թե Պյատով։ Ճիշտ պատասխանը՝ Շևչենկո։ ապրես, ախպեր ջան։ Յա, Բենը երրորդ միավորն է ստանում։ Բայց մեզանից մի միավոր ցածր է։ Հա, ցածր է, բայց ժամանակ չի մնացել։ Դու Այո։ ժամանակի ֆակտորը մի Մեկ րոպե է մոռացիր։ մնացել ժողովուրդ։ Ֆուտբոլ միքս։ Ֆուտբոլ միքս, խնդրեմ։ Այ էսի։ Այ էդի։ Որ ակումբի տարբեր նշանն է թաքնված պատկերի տակ։ Սու։ Բայց եկեք Ռոնալդոյով չհիշենք Յուվենտուսը, Յուվենտուսը հիշենք Դավիթ, ում է ես դիմավորը։ այո, Դավիթ Այ իրան։ Տրեզեգեին։ Յուվենտուսի լեգենդներից մեկը Դավիթ Տրեզեգե, հենց որ Եվ ճիշտ Ջաբուլանին իմն է էլի։ Ես ունեմ 5 միավոր, ժողովուրդ։ Այո։ Մեզ մոտ ժամանակը արդեն ավարտվում է ու վերջինը պտտելու է ով։ Հայկը, Հայկին տեսած կլինեք իմ վիդեոներում, իմ քրոջ տղան է ու արդեն 1.5 տարեկանում կարողանում է գնդակը պտտել, բայց գետնի վրա։ Էդ էլ է արդեն ուժեղ բան, չէ, Հայկ։ Հələ մի հատ ասա գնդակ։ Հայկո, գնդակ, Գնդակ, Հայկ։ գնդակ։ Գնդակ։ Վերջին հնարավորությունը Վահեինը։ Իննը։ Պտտի, Հայկ, պտտի։ Ահա։ Մի հատ էլ։ Օպրես։ Առաջադրանքներ Հայկից։ Առաջադրանքներ հենց Հայկից։ Չէ, հերիք է էլ։ Էսի։ Քաշի ու կարդա։ Օ, թվարկիր ֆուտբոլի աշխարհի չեմպիոն 5 հավաքական։ Վсё։ Բայց պետք է արագ ասես։ Բրազիլիա, Արգենտինա, Գերմանիա, էլ որը։ Մոռացա, Չէ, շատ մտածեցիր։ մոռացա։ Վերջի այդ երկու հատ էլ դուք գրեք կոմենտներում։ Հիշեցրեք ու մի հատ կոմենտներում գրեք ձեր տարբերակները։ Էս էլ ձեր համար նվեր, տեսեք Հայկը ոնց է գնդակը պտտում։ Հայկ, պտտի։ Նայեք, հասկացել է արդեն։ Հա, հենց ինքը պտտեց, ծապ կտակ։ Ինքը շատ է սիրում ծապ տալ, էլի։ Մեկ Պտտի։ պտտի Հայկ։ Նայեք։ Օբրի Հայկո։ Մի հատ է պտտի։ Հա։ Ահա։ Գնդակ։ Օբրի Հայկազ։ Ովքեր ունեն Պտտիր աշխարհը խաղը, մի հատ մեկնաբանություններում գրեք։ Իսկ հիմա պատիժը։ Մոռացել էի պատիժի մասին։ Միավորների արդյունքով հաղթեցի ես։ Ու երկրորդ Երկրորդ հորիզոնական Վահեն, Բենոն այսօր արժանանալու է մեր պատժին։ Գնացինք դուրս։ Արտիկում տեսեք ինչ ձյուն է գալիս ու հեսա Բենոն կրելու է իրա պատիժը։ Բեն, պետքա թռնես ձյան մեջ, այ այնտեղ հեսա օպերատորը ցույց կտա, ձյան շերտը շատ բարձր է։ Պետք է ասես էսեբա կարա էսեբա, ընկնես մեջը։ 3 2 1։ Էսեբա կարա էսեբա։ Rocking around the Christmas tree at the Christmas party hop. Mistletoe hung Բաժանորդագրվեք։ See everybody tries to